Ռեստորանի փող, շորի փող, ահագին ծախս կա, ոնց ենք անելու։ Չնայած թող հերդ մտածի։ Ես ինչ, ես տնային տնտեսուհի, ես հա դեր զանգեմ։ Դե Աստղիկին ինչ պիտի նվիրենք, Լաուր ջան, այնց բան, որ երբեք չի կարող օգտագործի։ Մեծ ոսկեգույն ժամացույց, որ ինտերիերի հետ չբռնի, ասես մեծ փիղ, օրինակ, որ դնի ինչ որ միջանցքում իրանց վախենալու։ Վարտան, տեսա, որ փողը գցել ես, բայց երևի խառնել ես, փոքրի, մեր փոքրի վերջի զանգը չի, մեծինն ա, մեծինն ա, մի քիչ շատ ես գցել, միասինք բան է։ Բայց ախր ինչ վատ զալ ա, ես այդ զալում հաց եմ կերել, մեր Գագոյի պապի հացը դե տվեցինք, ինչ ջամով ա, ընտիր քեֆ կանենք, չէ, էդ ենք վերցնում, всё, աթոռ էժան ա։ Նայ, սենց լավ էժան տարբերակներ եմ գտել ու շատ սիրուն եմ։ Նայ, այ սենց, սենց բանտիկը 12 կխփեք, սենց կապույտ տարբերակն էլ կա, կընտրենք որն ա, կասենք, էդ դրանից կպատվեն, էսի լենտերն ա, էլի շատ սիրուն, սենց տարբերակի կա Հայաստանի քարտեզով, լսի, վերջին զանգերը էջից եմ պատվիրում, լավ էժան են իրանք անում, բայց ես մի քիչ թանկ կասեմ, ծնողներից մի քիչ շատ, ծնողներից մի քիչ շատ կհավաքենք։ Լաուր, ընկեր Մարտիրոսյանենց տունը սենց նեյտրալ գույների մեջ ա, մի հատ պիտի սենց վառ, զզվելի գույնի բան առնենք, էլի, որ ոչ մի տիպի չսազի ոչ մի բանի։ Թող Սահկյան հիշի մեզ։